Բարև բոլորին, այսօր մարտի 8-ն է և լուսնային 28-րդ օրը, որը կլինի 07:57 րոպեից մինչև մարտի 9-ը շաբաթ օր ժամը 08:08 րոպե։ Օրվա գույներն են կապույտը և կանաչը, օրվա քարերը արագոնիտ, գրիզոպրաս և բելոմորիտ։ Իսկ օրվա կարգախոսը դա բախտը նպաստում է քաջերին։ Օրվա խորհրդանիշը դա լոտոսն է, ջրաշուշանը։ Լուսնային 28-րդ օրվա էներգիան մաքուր է ու պայծառ, ու հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում։ Այսօր գեղեցիկ և լուսավոր օր է։ Հաջողությունը կուղեկցի բոլոր շինարարական և արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու և բնակարանը վերանորոգելու, նաև մեքենան վերանորոգելու համար։ Ձկնորսության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան ետք վերադառնաք։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ օր է։ 28-րդ լուսնային օրը կյանքը մեզ նաև դասեր է տալիս, որոնք պետք է շատ ուշադիր վերաբերվենք։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, սա կարող է ցույց տալ, որ դուք չեք անում այն, ինչ սիրում եք, և չեք անում ձեր աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը, եթե այն լսեք, այն կուղի ձեր վիճակը։ 28-րդ լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն և որքան հնարավոր է եղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատներին սպանել և ծառերը կտրել։ Լավ օր է բույսեր տնկելու համար։ Օրը բարենպաստ է ամեն ինչ սկսելու համար։ Նա միշտ հաջողություն է բերում բիզնեսում։ Ովքեր ճանապարհ են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք։ Եթե ցանկանում եք կարիերայի աճի կամ մեկ այլ գործերով զբաղվել, փոխել ձեր մասնագիտությունը, գործունեությունը, ապա այս օրը հիանալի է դրա համար։ Այս օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու և պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով և գումարներով։ Ձեր հանգիստ անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը և հոգ տանել ձեր գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի դրանից։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի, առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բացառել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ծագում ունեցող սնունդ։ Կարող եք նաև պիդիկյուր և մանիկյուր անել։ Հիպերտոնիա և տարապող մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգ տանել ձեր տեսողության մասին, ավելի քիչ նստեք համակարգչի մոտ և հեռուստացույց դիտեք, պայծառ լույսն այսօր անցանկալի է։ Լավ օր է սպորտով զբաղվելու համար։ 28-րդ լուսնային օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու և պայմանագրեր կնքելու համար։ Ֆինանսական գործարքների և պայմանագրերի իրականացում, անշարժ գույքի և առևտրի ոլորտներում նույնպես։ Բացի այդ, նախկինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել, բայց դրա մասին չպետք է հայտնեք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մտերիմների շրջապատում։ Ինչ էլ որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է ենթարկվեք ծուլության։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե պարտքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, ապա ֆինանսական գործարքներ մի կատարեք, դրանք կորցնելու վտանգ կա։ Լուսնային 28-րդ օրը շատ բարենպաստ է բիզնեսի և կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ։ Հատկապես դրական պտուղներ կտան լուսնային ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այսօր հիանալի օր է ժամադրության և ռոմանտիկ հարաբերությունների համար, հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք, որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող շրջանը չէ, քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը մշտապես ենթարկվելու է ծնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերափոխել նորապսակների կյանքը այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ինչը իհարկե կարող է հանգեցնել ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել եք օրինականացնել ձեր հարաբերությունները, ապա խորհուրդ է տրվում հարսանիքը նշել մտերիմ ու վստահելի մարդկանց շրջապատում, համեստ կերպով։
նման ամուսնությունը ցանկալի է կյանքի զգալի փորձ ունեցող հասուն զույգերի համար։ Եթե որոշել եք փոխել ձեր կյանքը, ապա այսօրը անպայման պետք է սանրված քանեք։ Ձեր սանրվածքը պարզապես կհամայի ձեր շրջապատողներին, նրանք կնկատեն ձեր փոփոխությունը։ Որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել։ Եթե գիտեք, որ ձեր մազերը կտրելուց ձեր հետ կարող են վիճել, օրինակ ձեր ամուսինը կամ թեկուզ կինը, ապա ռիսկի մի դիմեք։ 28-րդ լուսնային օրը մի ներկեք նաև ձեր մազերը, միայն արմատները կարող եք ներկել։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ և հանգիստ։ Իրեն կլինեն շատ հաջողակ։ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների, իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների ու մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել և կանխատեսել ձեր ապագան։ Այգեգործության համար այսօր բոլորովին հարմար օր չէ բերքահավաքի համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Աշխատատար գործընթացներ, նոր նախագծերի ստեղծում, կառուցում, կարիերայի աճ, գործունեության ոլորտի փոփոխություններ, կապիտալ վերանորոգում, ֆինանսական գործառնություններ, ուղևորություն, նաև հաղորդակցություն կեսօրին իհարկե։ Ինչից պետք է խուսափեք այս օրը՝ չափազանց ֆիզիկական ակտիվությունից և օրվա առաջին կեսին անծանոթ մարդկանց հետ շփումներից։ Եվ իհարկե օրը ուրբաթ է, Վեներայի օրը։ Ամեն ուրբաթ Վեներան լցնում է հաճելի տպավորություններով և հույզերով։ Այսօր պետք է հեռացնեք ձեզանից տհաճ հանդիպումները, բարդ գործերը և լուրջ գործընթացները։ Իհարկե Վեներայի ազդեցության տակ մարդիկ ավելի շատ են զգում այդ զգացմունքների ավելացումը, իսկ դա արդեն հիանալի է սիրելիների հետ անցկացնելու համար։ Ժամանակ մի վատնեք խնդիրների և բարդ խնդիրների լուծման վրա։ Ավելի լավ է կենտրոնանաք ձեր ուժերը վերականգնելու վրա։ Իսկ օրվա բացասական կողմը այն է, որ հնարավոր է ավելի շատ գումարներ ծախսեք, քան հարկավոր էր։ Մի մոռացեք ձեր սեփական ցանկությունների մասին և ձեր կայացած որոշումները հավանական է, որ ենթարկվեն այլ մարդկանց ազդեցությանը։ Մի սպասեք դիմացինից ոչ գովասանք, ոչ բավարարեք իրենց ցանկությունները։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։